մամուլի հետ կապված որոշակի խնդիր կա, նաև հայոց լեզվի առումով, պետք է ուղղակի մենք ստորակետից հետո լավ կարդանք։ Մենք գրել էինք, որ հարուս գազարդին պատկանող, ինչպես նաև այլ գազարդացականներում, այո, ճիշտ է ասում հարուս գազարդը, մեր ներկայացված ցուցակում կոնկրետ 8 կազմակերպություններից միայն մեկը տրանսգազն է, որը հանդիսանում է հարուս գազարդի դուստր ընկերություն։ Իսկ մյուսներում էի պատկանում, չեք նշել, ինչ որ խոշոր նախկիններ կամ պաշտոնյաների, ովքեր, որտեղ կոնկրետ խոսում են նաև Հովիկ Աբրամյանի, Ձարուկյանի պատկանող կադրացականների մասին, կարող եք ասել մյուսները։ Ես ասեմ, իհարկե։ Դե անուններ, անուններ, եթե ուզում եք անուններ կա։ Օրինակ Մհեր Սեդրակյան, կարող եմ ասել, դա հիշում եմ ուղղակի։ Մհեր Սեդրակյան։ Հա, չեմ բերել։ Կա, որ Ղազարյանին պատկանող, Մհեր Սեդրակյանին պատկանող, Վարդան Հարությունյանին պատկանող։ Այո։ Վարդան Հարությունյանին պետք նախ։ Այո։ Հա, Իրանը ո՞ր է, ինչքան էր օրինակ հագցրել։ Այս պահին ցուցակը ես կարող եմ մեկ թվով ասել, 946 միլիոն 8 կազմակերպություն, Մհեր Սեդրակյանին պատկանող կազմակերպության մոտ չափագրումը, եթե չեմ սխալվում, 15 միլիոն դրամի մասին է խոսքը, ամենաքիչն է Մհեր Սեդրակյանին պատկանող։ Ինչ պատասխանատվություն է հասնելու, արդյոք ընդհանրապես գումարը վերադարձնելը բավարար է ձեր կարծիքով, այն ամենայնիվ օրենքի խախտում։ Իհարկե օրենքի խախտում է, քրեական գործ է հարուցվա։ Հիմա դուք հարց եք տալիս, զուգահեռ եք խոսում, դեր հարցը տվեցիք, ես փորձեմ պատասխանել։ Քրեական գործ է հարուցված բոլոր կազմակերպությունների նկատմամբ, եւ քրեական գործի շրջանակներում, եթե պետության պատճառված վնասը հաշվարկվում է, եւ պետությանը պատճառված վնասը վերականգնվում է, քրեական գործը կարճվում է։ Եվ կա այսպիսի մի շատ կարևոր բան միջազգային պրակտիկայում ընդունված։ Տնտեսական հանցագործությունների ապա քրեականացման չակերտավոր ասած պահանջ կա հանրության մոտ։ Մենք կարծում ենք, որ պետք չի տնտեսավարողին տանել դատել նստացնել եւ արգելել նրան տնտեսավարությամբ զբաղվելը, որովհետեւ դրա արդյունքում մենք կորցնում ենք պոտենցիալ հարկ վճարողին։ Հարկ վճարողի վարքագիծը պետք է գնահատել, իրեն դնել ճիշտ ուղու վրա։ Ինչ անուններ կթվեք, պարոն Անանյան։ Եթե ձեզ հետաքրքրում է, Աբրամյան կային։ Ծառուկյան կա, Հովիկ Աբրամյան չկա։ Ես հիշողությամբ եմ ասում, իրոք ցավոք սրտի այդ վերցրել էի կողքը գրած էի։ Ես մեր մամուլի խոսնակին կխնդրեմ, մամուլուն կհրապարակենք դա։ Միքայել Հարությունյանը ես կարծեմ դա։ Միքայել Հարությունյանը չկար։